Բարև հեռուստադիտող բարեկամներ, ողջույն Արցախ հեռուստանախագիծն է մեկնարկում Արցախի հանրային հեռուստատեսության եթերում։ Մնացեք մեզ հետ եւ տեղեկացեք ներ հանրապետական ամենահետաքրքիր իրադարձություններին եւ նորություններին։ Ողջույն, այսօր դեկտեմբերի 13-ն է, չորեքշաբթի համառոտ ներկայացնենք օրվա եթերացանկում ընդգրկված մեր գործընկերների պատրաստած հաղորդումներն ու հարցազրույցները։ Օրախնդրի ստեղծագործական խմբի մտահոգությունն այս անգամ պայթյուցիկ խաղալիքների վաճառքն է եւ դրանց կիրառումը հատկապես անչափահասների կողմից։ Այսպիսով մենք գիտակցաբար կարող ենք վտանգի տակ դնել մեր իսկ երեխաների առողջությունն ու անվտանգությունը։ Սոցիումի եթերաժամին կխոսվի հասարակություն հաշմանդամների ինտեգրման մասին, ինչ պայմաններ են ստեղծված մեր հանրապետությունում նրանց համար եւ արդյոք լուծված է նրանց զբաղվածության հարցը, պարզել է Իննա Պետրոսյանը։ Տեսանկյան տաղավարում Իննա Պետրոսյանը կհանդիպի հանրապետության շրջվարչակազմի ղեկավարների հետ, կքննարկվեն շրջանների զարգացման առնչվող հարցեր եւ երիտասարդների կողմից հնչող առաջարկություններ։ Շառավիղը այսօր կներկայացնի Արցախի վաստակաշատ մասնագետ Ռուդիկ Աղաբեկյանի գործունեությանն ու կենսագրությանը վերաբերող առավել վառ եւ ջերմ հուշերը։ Դիտեք օր լրատվականի հիմնական թողարկումից անմիջապես հետո։ Իսկ մենք տաղավարում այսօր կհյուրընկալենք Հայաստանի Հանրապետության տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Աշոտ Մարկոսյանին եւ Հայաստանի Հանրապետության հանրային խորհրդի անդամ տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Հայկ Սարգսյանին Արցախի տնտեսության զարգացման հերանեկարների մասին եւ ոչ միայն կխոսենք քիչ անց։ Այս պահին մեր եթերում օրախնդիրն է, մնացեք մեզ հետ։ Բարև բարեկամներ, տարեվերջը բոլորիս համար շատ հոգսաշատ է, տարին ենք եզրափակում, պատրաստվում դիմավորել նոր տարին, ձմռան խնդիրներ են հաղթահարում և այս ամենով հանդերձ ամեն քայլափոխի պարտավոր ենք լսել պայթուցիկ խաղալիքների պայթյունը։ Մտածում ենք, որ խաղալիքներն այդ պայթյուսի գայթակղում են անչափահասներին, բայց արի ու տես, որ չափահասները ևս գերվում, գայթակղվում են խաղալիքներով և վտանգավոր իրավիճակներ ստեղծում։ Ու ամեն անգամ բոլորիս մտածմունքի եզրակացությունը մեկն է. Ինչու են թույլատրում, որպեսզի ներկրեն խաղալիքները ու վաճառեն։ Մեկ-մեկ պատահում է երեխաներին իրենք խաղալու համար շպրտում են, երբ արդեն այդ նետած խաղալիքը երեխայի ոտքի տակ կարող է պայթել, այսպիսի փոքր երեխաների ոտքի տակ պայթի, դա իհարկե վախ է առաջացնում, որը հաճելի չէ եւ վտանգավոր բան է դա։ Ավելի լավ կլինի, որ արգելեն, ընդհանրապես արգելեն դա վաճառելը, թե չէ եթե վաճառեցին երեխա է, ինչքան ծնողը արգելում է, ինչքան բացատրում են, եւ նույնը իրենք գրպանում ունեն մի քանի դրամ, որ պետք է առնեն, չգիտեմ ինչ, ուտելու համար որևէ բան դպրոցում, իրենք նախընտրում են դա առնել եւ չուտեն ու դա առնեն, իրենց հաճույքը ստանան դրանից։ Երեխաները աղմուկ սիրում են միշտ, դա պետք է ուղակի, այո, ուղակի պետք է արգելել վաճառելու, վաճառողներին արգելել դա։ Եթե վերցուն են, տալավ գնի, խանգարում է, բա ինչ անում, պայթում է, չէ վնասատալական որ է տեղը։ Այդ ով է մեղավոր, որ վաճառում են, այդ հանգիստ կարան արգել են, եթե շահույթ չունենային, փող չլիներ, չէին անի։ Թեման քննարկելիս գրեթե միշտ մեր քայլերը մեզ բերում են ոստիկանություն, որտեղ էլ փորձում ենք իրավասու անձանց հետ խոսել պայթուցիկ խաղալիքները վերահսկելու խնդրի շուրջ։ Պայթուցիկները ձեր բերելը, պահելը և վաճառք արգելելու մասին կա Ստեփանակերտի քաղաքապետի որոշում 2006 թվականի դեկտեմբերի 6-ից և ոստիկանության ծառայողների կողմից քաղաքացիների, հատկապես անչափահասների շուրջ մշտապես տարվում են պրոֆիլակտիկ բացատրական աշխատանքներ,
պայթուցիչների ձեռն պահմանալու համար, որպեսզի բացառեն դժբախտ պատահարների փաստերը։ Ոստիկանության վերլուծությունները վկայում են, որ տոնական օրերին և հատկապես ամանորի նախաշեմին Հանրապետություն է ներկրվում կասկածել ծագում և որակ ունեցող ճայթիչներ, որոնք հայտնվելով անչափահասների մոտ մի շարք դեպքերում դժբախտ պատահարների պատճառ են դառնում։ Հիշեցնում ենք, որ դրանք հիմնականում հրավտանգ են և կարող են առաջացնել անկախատեսելի հետևանքներ։ Անցած տարի ամանորին ոստիկանության քաղաքային վարչությունում գրանցվել է անչափահասների կողմից մարմնական վնասվածք ստանալու 2 դեպք, և 2 դեպքում էլ պատճառ են հանդիսացել պայթուցիչները, որոնք պայթել են ձերքի ափի մեջ։ Ուստի տնտեսվարող սուբյեկտներին կոչ ենք անում ձերապահ մնալ դրանք հանրապետություն ներկրելուց և վաճառելուց, իսկ անչափահասներին այն գործածելուց։ Շեշտեմ այն փաստը, որ անցած տարվա ամանորին հենց 2 անչափահաս տուժել է պայթուցիկ խաղալիքների պատճառով։ Օրերս ես անձամբ ականատես եղավ, որ դարձյալ 2 անչափահաս իրենց շենքի բակում խաղում են պայթուցիկ խաղալիքներով։ Եվ ինչն է հատկանշական, անչափահաս եղբայրը խաղին ներգրավելով, այդ վտանգավոր խաղին ներգրավելով քրոջը վնասում է և իրեն, և իր քրոջը։ Ես չդիմացա և իմ հեռախոսով ֆիքսել եմ փոքր տեսանյութ, թե ինչպես են նրանք վտանգավոր խաղ խաղում։ Դիտենք, հետո շարունակենք։ Գոնե մեկ անգամ մենք խոսում ենք այս խնդրի մասին ու փորձում զգոնություն հաղորդել բոլորին, զգոնություն հաղորդել և ոստիկանին, և անչափահասին, և վաճառողներին, ովքեր վաճառում են այդ վտանգավոր խաղալիքները։ Իսկ ինչու վաճառել, ամեն անգամ քննարկելով գալիս ենք մի հայտարարի, անպայմանորեն պետք է հարկային մաքսատանը արգելք կիրառվի, որպեսզի նման վտանգավոր խաղալիքները չներկրվեն Արցախ։ Բոլորս զգաստանանք, մտածենք այն մասին, որ առանցային էլ պատերազմ ապրած, պատերազմ տեսած Արցախցին ունի բազում հաշմանդամներ, այսօր էլ հաշմանդամություններ են արձանագրվում պայթուցիչ արկերի ու մյուս զինամթերքի պատճառով, գոնե արգելենք, որպեսի խաղալիքն էլ պայթուցիչ չլինի ու չվնասի մեր մատաղ սերնդին։ Բարեկամներ, մենք շարունակում ենք ծրագիրը, հիշեցնենք, որ դուք դիտում եք ողջույն Արցախ հեռուստանախագիծը։ Վերջին տարիներին գիտելիքահենք տնտեսություն, knowledge-based economy հասկացության լայն տարածումը համաշխարհային տնտեսագիտական գրականության մեջ փաստում է, որ գիտելիքները և դրանք կրողների մասնագիտական հմտությունները դառնում են նյութական և ոչ նյութական արտադրության զարգացման գլխավոր պայման և տնտեսական կայուն աճի աղբյուր։ Ոլորտին առնչվող հարցերի շուրջ այսօր տաղավարում զրուցելու ենք Երևանի պետական համալսարանի տնտեսագիտության և կառավարման ֆակուլտետի դեկան, տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Հայաստանի Հանրապետության հանրային խորհրդի անդամ Հայկ Սարգսյանի հետ, ինչպես նաև Երևանի պետական համալսարանի տնտեսագիտության և կառավարման ֆակուլտետի մագիստրոսական ծրագրերի ղեկավար
Տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Աշոտ Մարկոսյանի հետ ու մեծ սիրով այս պահին ողջունում ենք բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար եւ կուզենայինք հարցնել արդյոք հաջողակի եք լինում Արցախում եւ մասնագիտական խորհրդատվության աջակցության քննարկումների թե այլ առաքելությամբ եք այս անգամ այստեղ։ Եվ ինչով է առանձնանում հենց այս այցը։ Ճիշտ ասած, համագործակցությունը միայն մեր ներկայությամբ չի ապահովում Արցախում իր ֆիզիկական գոյությամբ, որովհետեւ ժամանակի ընթացքում թե պետական կառավարման համակարգի եւ թե վնասած ոլորտների հետ կապված մենք խորհրդատվությամբ զբաղվում ենք։ Իսկ ավելի կոնկրետ եթե ասելու լինեմ, վերջի անգամ իմ ներկայությունը Արցախում եղել, երբ որ մենք Արցախի Հանրապետության համար մի խումբ տնտեսագետներով ծրագիր ներկայացրեցինք 5 տարվա վերաբերյալ, եւ դրա համար մեր համար շատ հետաքրքիր է, թե Հայգրևոնիչի եւ թե իմ, թե ծրագրում նախանշված միջոցառումները, այն ուղղությունները, որոնք պետք է դառնային նաեւ կյանքում կոնկրետ գործեր, ինչ արագությամբ կամ ինչպես են կատարվել։ Դա ձեր հարցի ուղղակի պատասխանն է, բայց մենք հիմնականում այստեղ ենք գտնվում Շուշիի տեխնոլոգիական համալսարանի, եւ դուք գիտեք, դա նոր ստեղծված համալսարան, ըստ որում այդ ծրագրով նախատեսված, թե վերեք պարոն պետնախարը դրա մասին ասեց, որ ինքը մտորումներ է ունեցել դրա շուրջ դեռևս 2008 թվականին Իսրայել ժամանած, երբ որ տեղի տեխնոլոգիական համալսարանում է եղել, այսինքն գաղափարը նրա մոտ շուտ էր հասունացել։ Եվ ըստ որում մենք էլ ոնց որ կատալիզատոր հանդիսացանք, որ անպայման դրա անհրաժեշտությունը, գիտեք, պայմանված էր առաջի հերթին պրակտիկ անհրաժեշտությամբ, որովհետեւ թե ասենք Արցախում, թե Հայաստանի Հանրապետությունում քրտական համակարգը բավական իներցիոն լինելով ուշ է հարմարվում իրականությանը, թերևս դա Արցախում ավելի քան ընդգծված երևաց, քանի որ քրտականային համակարգը, որ կային մասնագիտություններ, որը համալսարանում է պատրաստվում, Ստեփան Հակերտի Պետական համալսարանում հասարակից նկատի ունենք, չեն համապատասխանում Արցախի տնտեսության կառուցվածքին։ Սա առաջի անհրաժեշտությունն է եղել, եւ երկրորդը մենք գիտենք, որ ցավպես տեխնոլոգիաները ներկայումս դարձել են ամենակարևոր ուղղությունը տնտեսության զարգացման եւ հատկապես մեր կարգի երկրների, որոնք դեպի ծով ելք չունեն, շրջափակումների մեջ են եւ այլն, ասենք տնտեսագիտորեն խնդիրը հետեւյալն է. ի՞նչ արդադրենք, որ ունենա փոքր ծավալ, բայց մեծ արժեք, եւ այն ընկալելի կամ ընդունել լինի համաշխարհային տնտեսության համար։ Հայկլոնջ եւ քշարունակ, հայ գրունից։ Այդ մենք հենց հարցնենք, մենք սկզբից նախաբան որպես ներկայացնենք հենց գիտելիքա հենք տնտեսության մասին, այ կարելի ասել, որ այսօր թե Հայաստանի Հանրապետությունը, թե Արցախը առաջնային ռազմավարական ուղղություն են համարում հենց սա, եւ արդյոք կրթական բարեփոխումները, թեկուզ պետական ծրագրերը, տնտեսական ծրագրերը բավականին ճկուն են եւ հենց հիմքը դրված է այն, ինչի մասին մենք խոսել ենք։ Նորից շնորհակալություն։ Թերևս ես ձեր առաջին հարցից սկսեմ, որն էր առաքելությունը եւ հաճախ եք լինում Արցախում։ Պետք է ասեմ, որ Արցախում մտովի գրեթե մշտապես ենք։ Սա ուղիղ պատասխանն է, որովհետեւ ես չեմ համարում, որ մենք բաժան ենք, որովհետեւ ես պատկերացնում եմ իմ մտորումներում Հայաստան աշխարհի անկախտելի մասը Հայաստանի Հանրապետություն Արցախ, անկախ կարգավիճակներից, հետագա լուծումներից։ Իսկ հաճախ լինելու հետ կապված ես ասեմ, որ պետական աշխատանքի բերումով առաջին անգամ մտորումներ էին ստարան հիմա 92 թվական դժվարին այդ օրերը, հրապարակը լեցուն շահումյանցիներն էին, և դրանից հետո եղել են նույնպես այցեր, մասնավոր բնույթի այցեր, բայց մշտապես կապը պահպանվել է գիտակրթական հատկապես ոլորտի հետ, և պետք է ասեմ, որ մենք այո, այս այցի շրջանակներում մեր բազում հանդիպումները տարբեր մակարդակներով, այդ թվում պետական նախարարի հետ 3, և ես կասեի, այսպես խտացված մտավորականի կերպարով անձի հետ զրույցը, ընդ որում խնդրահարույց իսկապես շատ պրոբլեմների շուրջ, ինչ որտեղ նաև մեզ սովորեցնում էր, հուշում էր, ես չեմ վարանում, չեմ տակցնում այդ բանը ասելու, տպավորությունը շատ վառ էր։ Երկրորդ վառ տպավորությունը դա Արցախի տեխնոլոգիական համալսարանի, Շուշիի ավելի ճիշտ տեխնոլոգիական
համալսարանի ուսանողության հետ հանդիպումներ։ Այդ լսարաններում մենք ունեցանք պրոֆեսոր Մարկոսյանի հետ տասխողությունների շարք, եւ ես պետք է ասեմ, որ բավականին տպավորված եմ ինքս։ Գիտեք, երբ ես մեկ վարով եմ ուզում անձին բնութագրել, ասում եմ պայծառ դեմքեր, պայծառ անձնավորություններ, ձեր ուսանողները այդպիսի տպավորություն թողեցին ինձ վրա, հարցերը, նրանց պատրաստվածությունը, եւ ես այս պահին պարզապես այլ բնորոշում գուցե եւ չունենամ, քան ասեմ, որ վաղվա Արցախի, հզոր Արցախի տեսլականը դա մեր ինտեգրման մեջ է, վաղվա հզոր Հայաստանի տեսլականը այն երիտասարդությունն է, որոնց մասնավորաբար մենք տեսանք այդ լսարաններում։ Եվ նորից անդրադառնալով մեր երկրորդ հարցին, այ գիտելիքահենք տնտեսություն ունենալու համար, արդյոք այսօր բավարար եք համարում թե տնտեսության կատարված, տնտեսության մեջ կատարած քայլերը, թե մշակվող ծրագրերը, թե նույն կրթական ոլորտի համապատասխանությունը մեր պահանջարկի, մեր տնտեսության պահանջարկի։ Գիտեք, տերմինը ընդհանրապես գիտելիքահենք տնտեսության արդեն շրջանառության մեջ է երևի մեկ տասնյակից ավելի, նախ Հայաստանի Հանրապետությունում, հիմա այս ստուդիայի մեջ դա կրկնվում, այլ ընդրանքը կարծեք չկա, որքան երկիրը կարողանա կառուցի իր տնտեսությունը գիտելիքի վրա հենված փորձարարական, կոնստրուկտորական, հետազոտական մտքի արդյունքներով նոր ստեղծված արդյունքի վրա, որքանով նա կարողանա որակյալ աշխատուժ գործադրել, բարձր արտադրողական տեխնոլոգիաներ ունենալ եւ այլն, եւ այլն, սա է ըստ էության բովանդակում այդ գիտելիքահենքը, նա հաջողված կլինի։ Այս իմաստով մենք մեր խոսակցություններում, քննարկումներում եւ ոչ միայն Արցախում, մենք մեր կաբինետներում էլ, մեր գիտական մշակումներում էլ փորձում ենք տեսնել իսկապես ինչով կարողանանք օգտակար լինել, եւ այդ առումով կարծեք թե մեր համար ուրվագծված է այսօր, որ Արցախի տնտեսությունը իսկապես գիտելիքահենք պետք է լինի, որը ոչ միայն հնարավոր բարձր տեխնոլոգիաներում տարբեր ոլորտի տեղեկատվական եւ այլն, որով այսօր Հայաստանը կարծեք թե առանձնանում է, այլ պարզապես ինդուստրիալ ագրարային երկիր պետք է լինի։ Դա իմ բնորոշումն է, իմ ընկալումն է Արցախի տնտեսության համար, եւ որևէ կերպ չպետք է, ես բառը կօգտագործեմ, խրտնել այդ գյուղատնտեսական, ագրարային, նույնիսկ այդ թրիկի արտադրության, ես չեմ վարանում բառն ասելուց, այս ամենի վրա կառուցված տնտեսությունը կարող է շատ մեծ ապագա ունենալ։ Առաջինը կախվածություն չի լինի ընդհանուր իրավիճակից, ներքին ռեսուրսները ավելի շատ օգտագործվում։ Իր բնույթով ռեսուրսային պոտենցիալով այդպիսին է երկիրը։ Եվ այստեղ յուրաքանչյուր քառակուսի մետրը հողային այդ տարածքի, յուրաքանչյուր ոլորտ, որը դառնում է ինչ-որ իմաստով տնտեսական շրջանառության օբյեկտ, պետք է կարողանալ արդյունավետ օգտագործել։ Սա խնդիր է, որի համար լուրջ գիտական մշակումներ են անհրաժեշտ, եւ նույն տեխնոլոգիական համալսարանը Շուշիի, ես կարծում եմ, որ շատ անելիքներ ունի այս հարցում, եւ իր ուսանողների եւ գիտական պրպտումների ահա այդ ամբողջ գործիքակազմով կարծում եմ, որ ներդրում կունենա Արցախում ունենալ բարձր տեխնոլոգիապես հագեցված գյուղատնտեսություն, եւ դա կարող է հենց դառնալ կարևոր ճյուղ, իսկ ներսի ոլորտները, միջճյուղային այսպես կոչված կապերը առանձին արդեն կարող են դառնալ քննարկման առարկա։ Այս ուժը շարունակել Հայկ Դոնչի միտքը, հատկապես գիտելիքահենք տնտեսություն կամ գիտելիքահենել են մենք օգտագործում, իհարկե հենքը ավելի ճիշտ է, այսինքն հասկանալ է, որ արտադրվող արդյունքի մեջ հենը ծովա հենն է, ասում են Աշոտ Խաչատրյան։ Դա օվկիանոսներ եւ ծովեր ունեցող երկրների համար է, այնպես որ հենը մեզ չի վերաբերում, իսկ ինչ վերաբերում է այդ մոտեցմանը, դա համաշխարհային միտում է։ Գիտեք ինչու է դա կարևոր, որովհետեւ եթե նույն փոքր միջոցառում եք դուք իրականացնում ձեր երկրում, առաջ հարցը, որ պետք է պարզեք, դա հետևյալն է. արդյոք դուք շարունակում եք հետևել աշխարհի զարգացումներին, արդյոք աշխարհը գնում է դողությամբ,
դրա համար հետաքրքիր նաև իմանալ, որ ընդհանրապես ազգերը կամ պետությունները իրար միջև փոխանակություն կատարում են արդարության 4 ուրեմն գործոնների հաշվին. Առևտուրն է, արտանունն է մուծում, երկրորդը ներդրումներն են, երբ որ դուք եք ներդրում անում այլ երկրում, ուրիշները ձեր երկրում, երրորդը հետաքրքիր նաև, որ առանձնացվում են տեխնոլոգիաները, թեև կարելի է որոշ իմաստով տեխնոլոգիաները մտցնել թե առաջի խմբի մեջ, թե ներդրումն է, որովհետև ցանկացած տեխնոլոգիա դա ներդրում է, նույնիսկ մտքի ներդրումը դա համարվում է ինվեստիցիա, եւ չորրորդը վերաբերում է անձնական փոխանցումներին կամ ինչպես մենք ենք օգտագործում տրանսֆերտներին. Ուշադրություն դարձրեք, որ առանձնացվում է տեխնոլոգիաները. Այսը հարց առաջանում, թե ինչու։ Մինչև այդ հարցին պատասխանել նշեմ, որ ընդհանրապես երկրի զարգացվածության թիվ 1 ցուցանիշը, ինչպես ասում են, երկրի ճակատը բնութագրում է տեխնոլոգիա հասկացությամբ։ Տեխնոլոգիան կարելի է սահմանել որպես բնության եւ մարդու ձեռքերի միջոցով ստեղծված նյութերի եւ առարկաների վրա ֆիզիկական, քիմիական, կենսաբանական, ջերմային եւ բազմաթիվ այլ ազդեցությունների հետևանքով ստեղծված ապրանքներ, որոնք ճանաչում ունեն կամ պանջարկ ունեն շուկայում։ Սա ինչու է հատկապես տարածված, որովհետեւ ինչպես գիտեք, բնակչության աշխարհը ավելանում է, իսկ երկրի մակերեսը չի ավելանում, հակառակը բնական պաշարները սպառվում են, նույնիսկ ժամանակակից հասարակությունը քննարկվում է որպես սպառողական հասարակություն, եւ տեսեք, ստ նաեւ տնտեսագիտություն կամ մեկ երկրների զարգացվածություն, երբ որ գնահատում ենք, մեկ շնչարշով հնան, հա, մենք ասենք 3300 դոլարի չափով, ինչպես է Հայաստանի Հանրապետությունում, Արցախում մի քիչ ավելի քիչ, կամ զարգացած երկրում ավելի մեծ։ Սա ստեղության մենք գնահատում ենք սպառման չափը, որովհետև հնայի հաշվարկման ծախսային այսպես կոչված մեթոդը, մաների մասնագիտական նրբությունների մեջ ես չխորանամ, ծախսերի միջոցով հաշվում ենք, այսինքն որ ազգի ինչքան շատ է սպառում, ինքան նա առաջադեմ այնքան զարգացած է։ Տեխնոլոգիաները կարծեք այս խնդրից շեղվում են, եւ առաջի մասով ասեմ, որ շատ երկրները փորձում են ցուցանիշը փոխել։ Սա երկրորդ կարևոր հանգամանքը կա, որի վրա մենք ուշադրություն ենք դարձրել, եւ մեր առաքելության հիմնական նպատակներից մեկը տեղի մասնագետներին դա մանդանշելն է, որ այն թերություններ, որ մենք ունենք, ծովից հեռու են, տրանսպորտային ծախսերը բարձր են, ցածր զարգացվածության արժաներ ունեն, դա մենք պետք է փոխադուցենք առաջինը տեխնոլոգիաներով, եւ երկրորդ ամենակարևորը, որ այդ տեխնոլոգիաները արդյունքում, երբ որ մենք պրոդուկտներ ենք ստանում, դրանք էկոլոգիապես մաքուր են։ Իսկ այսօր աշխարհը, այսպես հավատացնում եմ, ծառի տեղը լինել շատ զարգացած երկրներում, էկոլոգիական ապրանքը կամ ծառայությունը անհամեմատ անգամներով թանկ է։ Այսինքն այս հանգամանքից մենք պետք է օգտվենք։ Եվ ձեր կարող է դառնալ բրենդի բաներից մեկը կարող լինել, դասավորումներից մեկը ապրանքանիշը։ Եվ ձեր հարցի հիմնական պատասխաններից մեկը նաև նա է, որ մենք այստեղ պարզաբանենք այն առավելությունները, մեր նաև նպատակներից մեկը նաև պարզել Արցախի Հանրապետության տնտեսության համեմատական եւ բացարձակ առավելությունները, որովհետեւ դուք աշխարհ կամ համաշխարհային շուկա եք մտնում ձեր համեմատական առավելությունների հաշվին։ Այն դրանից մեկը հենց տեխնոլոգիաները պետք է լինեն, եւ մասնարարպես մենք ինչ տեսանք Շուշի տեխնոլոգիական համալսարանում, բավականին տպավորիչ էր։ Գիտեք ինչ առնում, անցելը նախկալ ժամանակ ուսումնամեթոդական բազանկար հագրեվանիչը ուսանողների մասին ասել, գիտեք, երբ որ դուք մտնում եք լսարան, միանգամից էներգետիկան զգում եք, դուք մերվում եք նրանց հետ, թե չէ։ Եվ բնականաբար այս մի քանի օրվա մեր շփումները, դասախոսությունները ցույց տվեցին, որ մենք ունենք բանիմաց խելու, որովհետև տեխնոլոգիաների առաջի պայմանը դա մարդն է, այդ մարդն է ստեղծում տեխնոլոգիաները, ինքն է շարժում այս ամեն ինչը։ Եվ բնականաբար, եթե դուք նայել ունեք այսօր աշխարհի հատկապես զարգացած կամ կիսազարգացած երկրներում, տնտեսական աճի 70-80% դրանք տեխնոլոգիաների հաշվին։ Ինչու՞, հատկապես Արցախում դա կարևոր է, որովհետև տնտեսությունը դուք ձեր կարող զարգացնել երկու ճանապարհով, կամ ինտենսիվացնելով տեխնոլոգիաներ լավացնելով, կամ հնդլայներով արդյունավետության դաշտը զբաղվածներին ավելացնելով, կամ ցանկատարածություններ եւ այլն։ Ու բնականաբար մեր մոտ սահմանափակում ունենք հայտնի պատճառներով, դրա համար մենք ուղղությունը այս ուղղությամբ պետք է դարձնենք գերակա, եւ բնականաբար տեսեք, դեռ արդեն 8 նոր լաբորատորիաներ կային, 10-ից ավել յուղեր էին ստանում, եւ ինձ շատ հետաքրքրեց այն հանգամանքը, եւ տպավորվեց մեջս, այօրինակ ասենք սովորական տեխնոլոգիաների դեպքում միշտ մի մաս, ասենք, կորիզները շփրտվում են, հա, չեն օգտագործվում։ Այդտեղ մենք տեսանք, որ նրան կորիզներից, հա, ուրիշ ուրեմն տեսակներից, կորիզների, ասենք հոնի կորիզներից, հա, դա հետաքրքիր տեխնոլոգիան, դա գիտեք ինչ են անում, մանրում են, փոշիացնում են, գոլոշու միջոցով յուղը հանում են։ Կարևորը գիտեք նաև ինչն էր, որ իրենց մշակած տեխնոլոգիաները անհամար ավելի արդյունավետ են։ Շատ երկրներում դա 10-12% չափով են յուղը կորզում, իսկ իրենց մոտ արդեն 30-32% չափով։ Եվ բնականաբար հասկանալի է, որ այդ արդարադրանք օգտագործվում հատկապես բժշկության մեջ, բազմաթիվ դեղերի օգտագործում է, տեզերքում օգտագործում է, պարֆյումերիայում,
եւ բազմաթիվ այլ տարբեր տեսակի քսումներում ինչա համաշխարհային շուկայում լայն ճանաչում եւ ամենակարևորը լավ արժեք ունի։ Եվ բնականաբար մի հետաքրիր հանգամանքի վրա էլ մենք ուշադրություն դարձրինք, տեսեք, ասենք երբեմն ծրդերը շուտ են գալիս, ասենք պոմիդորային տեսակները, որոնք չեն հասցրել հավաքել, դրանք կարծեք թե փճանում են եւ բնակչություն դա հիմնականում օգտագործում է թթվի համար։ Բայց մշակված տեխնոլոգիաները դա վրա հատուկ ուշադրություն դարձրեցի։ Այդ նյութը թվում է, թե միայն օգտագործման մի տեղ ունի, դրանից ստանում էին մուրաբաներ, պատկերացնու՞մ եք։ Ինչքան հետաքրիր կլի այդ մուրաբան, որը ըստ էության կարելի ասած հիմնական բաներից մեկը նաև նա է տեխնոլոգիաները, որ նրանք բազմիցս անգամ այդ տեխնոլոգիաներով ստացված նյութերը գերազանցում են բնական նյութերին, որոնք նախ քիչ են, երկրորդը որոշակի բնական հատկություններ պատճառով քիչ գործազրույցություն եւ օգտագործման աշճան ունեն։ Կարելի ասած մեկ լիարժեք, գրեթե լիարժեք պոտենցիալ օգտագործում։ Դա մի բառ է օգտագործել, ըստ էության ինչն է հետաքրքիր։ Հետաքրքիրը նա է, որ այդ կարծեք թե առանձին ուղղություններ աշխարհ տեսել է, բայց մի այլ որակ է ստացվում կառավարման եւ տարբերս տնտեսության կազմակերպման, երբ որ համատեղվում է մի տեղ, ուրեմն տնտեսագիտությունը, ինժեներիան, կազմակերպումը եւ ուսումնագիտական գործընթացը։ Այստեղ ես կարծում եմ, որ այն հիմնական ցանկ նախադրյալներն են, որոնք լյուլի հնարավորություն են տալիս, եւ վերջի մի բան էլ ասեմ, ոնց որ դեսնա ուզում եք ուրիշ հարց տալ, տարբերս եթե դուք նայել ունեք աշխարհի շատ երկրներում, հիմնականում տեխնոլոգիական համալսարանների միջոցով է այս առաջընթաց ապահովում։ Թվում է, թե տեխնոլոգիան մենակ ինժեներական միտք է, բայց ես ուզում եմ ձեզ հավատացնել, որ Նոբելյան տնտեսագիտության գրող մրցանակակիրների մի զգալի մասը հենց տեխնոլոգիական համալսարաններից են։ Ինչը նորից այդ որակի կառավարման բարձր արդյունավետության մասին։ Եվ վերջի մի բան էլ ասեմ, որ երևի դուք տեղյակ եք ամրանը քննարկվեց նաև Հայաստանի Հանրապետությունում եւս տեխնոլոգիական համալսարան ստեղծել, ինչը խոսում է, որ թե Հայաստանի Հանրապետությունում, թե Արցախում մենք ունենք ճիշտ ռազմավարություն եւ ուզում եմ օգտվելով հարմար պայից նաեւ իմ ուրախությունը հայտնել երեկվա մեր հանդիպումից պետական նախարարին։ Գիտեք, բարձր դեպքում շփվում ես, ուզում ես նա զարգացվածության աշճանը, շրջահայացությունը եւ նախարարները, որոնք իր կառավարության կազմում են, ուղղակի շատ հուսադրող են։ Դեսեք, մենք միջև գալը նաեւ ձեր ավացույցում եղանք եւ որոշ ծուցանիշների վրա ուշադրություն դարձրեցինք, որ օրինակ այս տարվա 9 ամսների ընթացքում Արցախում տնտեսական աճը կազմել է 16.5%։ Դա հավատացում է բավականին բարձր աճը։ Ըստ որում ասում աշկով չտանք Հայաստանի Հանրապետության համեմատությամբ մի քանի անգամ ավելի բարձր է։ Այստեղ հասկանալի է հանքահունքային ուղղվածություն ունի, բայց աշխարհում ընդունված է մեթոդաբանություն, որ բնական գործոնը հանում են աճից, եթե դա հանենք, մոտավորապես ստացվում է 9.4, տագմնում է 7.1%։ Սա կներեք ավելի բարձր է, քան Չինաստանի տնտեսական աճը։ Այսինքն ոչ հունքային զարգացվածությունը հնարավորություն է տալիս, որ մենք լիահույս լինենք եւ հատկապես հասկանանք, որ այս գործում, հատկապես տեխնոլոգիաների զարգացումը, այն ինչ որ մենք տեսանք, իհարկե սահման չի, տեխնոլոգիաները դրանք անընդհատ են, անվերջ են։ Կարճ ասած, մտածողի ռոմանտիկայից կախված, այս տեխնոլոգիաները կարող են բազմազանց լինել եւ բնականաբար դա մեր հիմնական համեմատական առավելությունը կարող է լինել, թե Արցախի, թե նաեւ Հայաստանի Հանրապետության, որ մենք շուկաներում հաջողություններ կունենան, որտեղ դրանք այն նյութերն են, որոնք, ինչպես ասում են, ամենտեղ չկան, եւ ամենակարևորը դրանք թանկ նյութեր են, երբեմն դրանց գրամ ավելի թանկ է, քան ոսկին։ Խոսենք նաեւ գիտական ներուժի մասին, արդյոք Հայաստանում եւ Արցախում ստեղծված են այն մեխանիզմները, որով մենք կարող ենք այդ պոտենցիալը լիարժեք օգտագործել այս կարևոր նախապայմանը։ Այո, դա կա, կարևորությունը միշտ ցանկացած ծրագրում ենք կարևորում ենք, բայց առաջնային թևերս մեխանիզմներն են, որոնք պիտի որ ստեղծված լինեն, թե օրենսդրական դաշտի համար, թե տնտեսության զարգացման համար։ Այդ դուք որպես ներկայացուցիչներ վար, արդյոք Հայաստանի Հանրապետությունում ակտիվ ձեր ներուժը օգտագործվում է եւ Արցախում բնականաբար արդեն քայլեր արվում են։ Ես սիրով կանդրադառնամ խնդրին, որովհետեւ դա շատ էական է պոտենցիալի լավագույն գործադրում։ Ես պետք է ասեմ, որ մինչ Արցախ մեր գալը մենք երկու շաբաթ առաջ Ռոմում էինք, այնտեղ մեր խմբով գիտական մեր պրոֆեսոր Գագիկ Հարությունյանի, Սահմանադրական Տատարանի նախագահի եւ Վենետիկի Հանձնաժողովի բյուրոյի նախագահի անդամի այսպես ղեկավարությամբ Ռոմում Սուրբ Աթոռի աջակցությամբ Ռոմի Արևելյան Պապական ինստիտուտի նորից աջակցությամբ խորհրդաժողով էր, որը վերաբերում էր ժամանակակից անհատի
հոգևոր եւ իրավական վարքագծին նետված մարտահրավերներին եւ դրանց հաղթահարման ուղիներին։ Շատ շատ կարեւոր հիմնախնդիր եւ այսօր այն ֆոնը, այն միջավայրը, որ մենք ունենք աշխարհում, ամենօր եթերում, ամենատարբեր բռնությունների մասին ենք տեղեկանում, կարծեք աշխարհը միտսակ չարացած լինի, ահա այս ֆոնին այդպիսի խորհրդաժողով մենք ունեցանք մեր մասնակցությունը գիտական զեկուցումներով, շնորհանդեսներով, մեր գիտական այդ պրպտումների արդյունքներով, երբ փորձել ենք գնահատել էքսպերիմենտալ ապրոբացիայի ենթարկվել այն մշակումը, այն մեթոդիկան, որը Հայաստանում է իրականացվել, որը կարող է հետագայում, կարծում ենք, մենք այսօր ջանքեր ենք գործադրում այդ ուղղությամբ, դառնա արտահանելի ապրանք, որ կարողանանք չափել երկրներում, ահա, սահմանադրականության մակարդակը։ Արցախը այս իմաստով շահեկանորեն առանձնացել է։ Մենք մշտապես հոլովել ենք, տեսեք, ընդհուպ ժողովրդավարական կղզյակ, իրավական նորմերի, ժողովրդավարական նորմերի, քաղաքական, քաղաքացիական, դեմոգրաֆիական եւ այլ, այս ամբողջ նորմերը, որոնք ամրագրված են ձեր սահմանադրությունում, նոր ընդունված եւ եղած մայր փաստաթղթերում, օրենքներում, դրանք միշտ չէ որ կյանքի են կոչվում ամբողջությամբ։ Այդ փաստի հետ բոլոր երկրներում են հաշվի նստում եւ դրա համար այսպես կոչված շրջանառության մեջ է դրվել սահմանադրական դեֆիցիտ հասկացությունը։ Այ հենց ձեր գիտական, այո, սահմանադրականություն ախտորոշում, մշտադիտարկում, կառավարում, սա ձեր առաջարկած հենց մեխանիզմն է։ Այ արդյոք հիմքերը հենց արդեն Արցախում, Հայաստանում ինչպես հասկացան, կան չափորոշիչներ, կա որոշակի աստիճան, արդյոք Արցախում եւս այս գործընթացը կա։ Ես գիտեք ինչ, մենք ունենք այս առումով նախնական պայմանավորվածություն, որ նույն համալսարանի շրջանակներում գուցե եւ փոքր հետազոտական խումբ կլինի, որը մեր հետ համագործակցության պարագաներում մենք կարողանանք նման գնահատումները կատարել նաեւ Արցախի համար եւ ինչու ոչ նաեւ այլ երկրների զարգացածության այդ համեմատական գնահատումներում տեսնել արդյունքները, որովհետեւ ներկայացնել, նկարագրել, որ մեր մոտ լավ է, դա դեռ բավարար չի։ Ընդհանրապես տնտեսագետի ասելիքը ոչ միայն այսպես բինար հարաբերություններում լավ է, վատ է, այլ պետք է կարողանալ չափել, ինչպես գործարարը, պետք է կարողանա ռիսկի դիմել, անորոշության մեջ լավ կողմ նորոշվել, ահա ինչ չափով, դա պետք է կարողանա գնահատի։ Երկրում սահմանադրականությունը դա կենթանի օրգանիզմ է, ես թվարկեցի այն նորմերը, որոնք կան, սկսած պատշաճ կենսամակարդակից, բարձր աղքատությունը, ինչպես մեր մոտ, այնպես զբաղվածության ոչ բավարար մակարդակ ունենք, մենք ունենք միգրացիոն խնդիրներ եւ այլն, բայց այս ամենը պետք է կարողանալ հստակ չափել, գնահատել եւ նոր խոսել հնարավոր տնտեսաիրավական կարգավորումների, կառուցակարգերի ու մեխանիզմների մասին, որոնք կարող են այս կամ այն նորմի չիրացվածության աստիճանի վերաբերյալ ունենալ առաջարկություններ։ Կոնցեպտուալ խնդիրը հետեւյալի մեջ է. նախ պետք է կարողանալ ամբողջության մեջ տեսնել սահմանադրականության մակարդակը երկրում, այնուհետև տեսնել այդ որ այսպես կոչված նորմերը, սկզբունքներն են, որոնք դեռևս, այո, թեր են իրացվում եւ ինչից է պետք սկսել, որովհետեւ դրանք գտնվում են լուրջ պատճառահետևանքային կապերի մեջ եւ այս պարագայում նոր կունենանք մենք բավարար լուծումներ։ Իհարկե սա բավարար չի, ես մեր այդ հետազոտությունների շրջանակներում տեսել եմ, եւ վերջո կան երկրներ, որտեղ բավականին բարձր է, բայց այդ երկրներում այլ է նաեւ մտածողության մակարդակը, նույն կոռուպցիայի կրճատումը, որը սահմանադրական նոր է երկրում, հնարավոր չէ, ես դա իմ տեսակետն է, չնայած ստեղծվում են ամենատարբեր հանձնաժողովները, գուցե եւ դրանք անպայման օգտակար լինեն ինչ-ինչ առումներով, բայց խնդրի լուծումը այսպես չի սահմանափակվում այդ հանձնաժողովների կազմակերպությամբ, մտածելակերպը պետք է փոխվի։ Ես չգիտեմ, իմ պատկերացմամբ Արցախում չի կարող լինել գանձագողություն։ Ես երեկ ծանոթացա ձեր ֆինանսների նախարարի հետ, որը մեր շրջանավարտն է, ես պարզապես շատ հստակ կարող եմ ասել,
Գրիգորի գուցե Մարտիրոսյան նաև պաշտպանել է մեր համալսարանի խորհրդում։ Խորհուրդը պարզապես շատ լավ զգաց այդպիսի կադրի, այդպիսի որակավորմամբ անձից, այդ պաշտպանությունից, և հիմա ես շատ հաճելիորեն երեք պատահական եմ իմացել, որ նա, ասենք, այդպիսի ոլորտ է ղեկավարում։ Եվ ընդհանրապես տպավորությունը այսօր ձեր ղեկավար կազմի մասին, գիտեք ինչ, զարմանալիորեն հաճելի էր։ Այնպես դուք եք նշում հասարակության թերևս արժեքային համակարգը, բարոյական նորմերը, ստեղծված մթնոլորտը շատ կարևոր է նաև բոլոր օղակներում։ Ես շարունակ եմ բարացիորեն երկու օրինակում, ասում է, կարդացել է հեղինակին, ես հիմա չեմ հիշում, Ֆինը Ֆինլանդիայում չի, ոչ միայն գանձագող չի, նա գիտի, որ վախկոտ մարդ է, ինքը չի ուզենա դառնալ այդպիսին։ Նա համարում է, որ հարստահարել է սեփական ժողովրդին, դա նշանակում է ատել այդ ժողովրդին։ Եվ ուրիշ ամենատարբեր բնորոշումները կային մտածելակերպի անձի, դա իհարկե միանգամից չի փոխվի, դա իհարկե այսօր մենք պետք է ունենանք այս ուղությամ նաև լուրջ աշխատանք, և կարծում եմ, որ համենայն դեպս այն երիտասարդները, որոնց հետ մենք շփվեցինք, այն պետական կառավարման համակարգը, որոնց հետ նախարարները ձեր, որոնց հետ մենք շփվեցինք, ես կարծում եմ, որ վաղվա այդ գեղեցիկ իսկապես տեսլականի բավարար նախադրյալները ստեղծել են, դա իմ տպավորությունն է, և ես կարծում եմ, որ սրանով պայմանավորված է նաև Արցախի հետագա հաջողությունը, հետագա ինտեգրումը Հայաստանի Հանրապետության, և ինչու ոչ միայն Հայաստանի Հանրապետության, այլ նաև դրսի աշխարհի հետ տահաստված կա այդ օրը, որ իրավական բոլոր նորմերով կարողանա Արցախը ինտեգրվել, որովհետև այսօր թեկուզ և նույն գյուղատնտեսական արտադրանքով ինդուստրիալ գյուղատնտեսական չպետք է մեկուսանալ, պետք է դուրս գալ բաց աշխարհ, ինչպես և բաց օվկիանոս, որովհետև անկախությունը, տնտեսական անկախության մասին է խոսքը, դա նշանակում է միևնույն ժամանակ խորը ինտեգրում, հնարավորինս շատ կապեր, և ինչպես իմ լավ գործընկերը պրոֆեսոր Մարկոսյանն ասաց, բրենդներ մի քանի կարող է ունենալ Արցախը, մեկը այդ նույն էկոլոգիական արտադրանքն է, մաքուր էկոլոգիապես արտադրանքը, որով կարող է ինքը ունենալ իր տարածել իր Արցախի բույրը։ Եթե համառոտ փորձենք ներկայացնել, ինչպես դուք նշեցիք, Արցախի տնտեսական աճի տեսլականը, քաղաքական բոլոր նախադրյալները մի կողմ դնելով զուտ տնտեսական ճանապարհ հարթելու համար, որոնք առանձնացնեիք, ինչ առանձնահատկություններ, եթե նույնիսկ զատենք Հայաստանի Հանրապետության նույն ոլորտից։ Ըստ էության մենք ոչ որ հաղորդման ժամանակ աշխատեցինք այն արքան ձեր հարցին պատասխանել, բայց ես ուզում եմ հետևյալի վրա ուշադրություն դարձնել, այո, ինտեգրալ արդյունաբետ, բարձր արդյունաբետ արդյունք ստանալու համար, ճիշտ է, որ երկու հայկական հանրապետություններ իրենց տնտեսական ռեսուրսները, ներուժը միավոր են, օգտագործելով թե մեկի, թե մյուսի համեմատական առավելությունը։ Ընդհանրապես տնտեսական ինտեգրումը, եթե մենք անկեղծ լինենք, իմ կնահատմամբ այդքան ուժեղ չի, այսինքն մենք բավականաչափ տեղեր ունենք, տեղամասեր ունենք, և ուղղություններ, որոնց համար մենք պետք է մտածենք քայլել, և առաջին մասին դուք նշեցիք, առաջինը բնականաբար դա տնտեսական օրենսդրությունն է, ակամին օրենսդրական, եթե մոռանանք, որ Արցախի Հանրապետությունում կոշտ նախագահական հանրապետությունը մեզանում ապրիլի եկող տարվա լինելու է խորհրդարանական, բայց ներքևի մասով ես կարող եմ ասել, հատկապես օրենքների, օրենսգրքերի մակարդակով, որ այդ համագործակցությունը միշտ եղել է, մասնավորապես երկար ժամանակ ես պետական կառավարման համակարգում եմ եղել, և լավ տիրապետում եմ այդ համագործակցությունը, որ մենք Արցախի Հանրապետության տարբեր նախարարությունների հետ ունեցել ենք ծրագրեր, պայմանագրեր, համաձայնագրեր, որով մենք միշտ օժանդակ ենք, և միշտ նախանձել եմ արցախցիներին, գիտեք, ինչու ասենք այն օրենքները, որ մենք ընդունում ենք Հայաստանի Հանրապետությունը երբեմն, դե գիտեք, բացարձակ մեր կյանքում մենակ կյանքն է, բայց ոչ օրենքները, և դրանց մեջ այն թերությունները, որոնք տեղ էին գնում այս կամ այն պատճառով, դրանք անմիջապես Արցախում երևում, և իրենք վերամշակման արդյունքում այդ դնում են մի կողմ։
Իսկ եթե ավելի կոնկրետ լինելու ենք, վերջին մեր ուսումնասիրությունները նկատում 2006-ից մինչև 16 թվականները, մենք փորձեցինք գնահատել տնտեսական ինտեգրման աշխատանքը։ Ու տնտեսագետների համար դա հայտնի գործիք է, հաշվում ենք Հայաստանի Հանրապետության ՀՆԱ-ն, որը կա, դրան ավելացնում ենք Արցախի Հանրապետության ՀՆԱ-ն, որը նույնպես կա, և արդյունքում որոշում ենք յուրաքանչյուր տեսակարգը։ Տեսեք, ըստ էության 2016 թվականների ընդհանուր ժամանակահատվածում այդ ինտեգրման աշխատանքը 2%-ային կետով ավելացել է ի հաշիվ Արցախի տնտեսության։ Դա մի բանի գայություն է, որ Արցախի տնտեսությունը ավելի արագ է զարգանում։ Այս մի քիչ առաջ, երբ որ խոս գնաց աղքատության մասին, ես պետք է ասեմ, որ վերջին տվյալներով մեզանում 0.4% աղքատություն նվազել է Հայաստանի Հանրապետությունում, դարձել է 29.4, Արցախում դա 23.8 է, այսինքն աղքատության աշխատանքը, ու հավանաբար դա պայմանված է այն հնարավորություններով, որ ըստ էության պետությունը իշխանությունները օգտվում տնտեսության առանձնահատկություններից եւ այլ, բայց ագնայդը նաեւ մեկ այլ բան, որ մենք խորացման, ինտեգրման, հատկապես մասնագիտացման ուղղությամբ անելիքները բավականաչափ ունենք։ Դրանից բնականաբար մեկը պետք է լինի այն նոր տեխնոլոգիաների հաշվի բնության։ Ես ուզում եմ օգտվելով նորից առիթից տնտեսագիտական հայրերից մեկի խոսքերը վերել, 17-րդ դարի Վիլյամ Պետի, որ ասում է, բնությունը հարստության հայրն է, իսկ աշխատանքը նրա մայրը։ Այսինքն մենք պետք է շատ աշխատենք, բնականաբար բնությունն էլ ունենք, հա, էկոլոգիապես մաքուր, որ աշխարհը կնախանձի կզարմանա։ Իմեր առաջի քննարկումները, երբ որ այդ ծրագիրը կավաց, ես միշտ ասում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը մի կողմ, բայց Արցախի Հանրապետությունը ավելի շատ Շվեյցարիա պետք է լինի։ Իսկ դու գիտես Շվեյցարիան, հա, աշխարհի ամենազարգացած երկրներից մեկն է։ Բնականաբար նաև շատ կարևոր է այն ուսումնամեթոդական օժանդակությունը, որ մենք բնականաբար պետք է դա անենք, պարտավոր ենք դա անել։ Բազմաթիվ ասպիրանտներ, հա, հայցորդներ, այդու նաև գիտական աշխատանշանման կարգով բարձրանում են, տարբեր ծրագրեր են իրականացում եւ մեր համար էլ է դա օգտաբեր, օգտակար, ոչ միայն ասենք զուտ մասնագետներ, տնտեսագետներ, այլ նաև որպես քաղաքացիներ, որովհետեւ նրան դարձված կամ դուրս շատ ասում ենք միասին ուժեղ ենք։ Այս տեսանկյունից այդ ուժեղությունը մենք պետք է դրսևորենք հատկապես տնտեսության ոլորտներում, երբ որ այն արժեքը, որը այստեղ ինչ-որ չափով ձևավորում է, գուցե դա շարունակենք Հայաստանի Հանրապետությունում, տնտեսագետները դրան ասում են ավելացված արժեք։ Ասում եմ, իշքան է տեխնոլոգիական շարքը մեծ լինի, այնքան ավելացված արժեքը շատ մեծ կլինի ավելի, եւ բնականաբար ազգային եկամուտը մեծ կլինի, ինչի արդյունքը հիմքը դառնա բնակչության կենսամակարդակի ավելացմանը։ Ես թերևս իմ գործընկերոջ խոսքը շատ հակիրճ, մենք մեր միսիան չէր այսպես համադարման գտնել բոլոր խնդիրների, բոլոր ցավերի լուծումը, բայց ես մի բան պետք է հստակ ընդգծեմ, որ լուծման բանալին նույն աղքատության հաղթահարման, իսկ մենք կարծեք այսօր առանձնանում ենք, դա կրթությունն է։ Գիտեք, գրելիքն է, գիտելիքն է, և կարծեք, թե մի տեսակ պարադոքսալ իրավիճակ է ստեղծել, որպեսզի լավ կարողանաս կրթվել, այդ հնարավորությունները պետք է ունենաս բարձրորակ կրթություն ստանալու, վճարես, մյուս կողմից նույն աղքատությունը կարծեք, թե պարադոքսը դրանում է, թույլ չի տալիս իսկապես բարձր վճարով ունենալ, երբ լավ պրոֆեսորներ, այցելու պրոֆեսորներ կլինեն այստեղ, հեռահար ուսուցման տեխնոլոգիաները կգործադրվեն, դա նույնպես այսպես հնարավորությունների խնդիր է, բայց ամեն դեպքում կրթությունն է, որ վաղը կարող է բերել նոր տեխնոլոգիաների, մենք այսօր տեխնոլոգիաների մասին շատ խոսեցինք, բարձր արդադրողական տնտեսություն ունենալուն, և որը կարևոր գործոն կլինի ժողովրդավարական այդ նորմերի, իրավական նորմերի համակցությամբ, այդ համատեքստում ունենալ հզոր տնտեսություն և հզոր, ես կասեի, հայրենիք։ Նորից վերադառնում ենք բարձր արժեքներին, որ իսկապես թե բարոյական, թե գիտական արժեքներն են, որ առաջ են տանում ցանկացած երկրի թե տնտեսությունը, այսինքն մարդկային ռեսուրսը, մարդկային գործոնն է ամեն ինչ զարգացման հիմնական երաշխիքը։ Մենք ձեզ շնորհակալություն ենք հայտնում հետաքրքիր հարցազրույցի համար, կարծում ենք տարբեր այլ առաքելությամբ եւս ավելի հաճախակի կլինեք Արցախում։ Իսկ մենք հիշեցնենք բարեկամներ, որ մեր տաղավարում էին Երևանի Պետական Համալսարանի տնտեսագիտության եւ կառավարման ֆակուլտետի դեկան, տնտեսագիտության դոկտոր, պրոֆեսոր, Հայաստանի Հանրապետության Հանրային խորհրդի անդամ Հայկ Սարգսյանը և Երևանի Պետական Համալսարանի տնտեսագիտության և կառավարման ֆակուլտետի մագիստրոսական ծրագրերի ղեկավար տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Աշոտ Մարկոսյանը։ Մնացեք Արցախի հանրայինի հետ, մենք արդեն կհանդիպենք մյուս շաբաթ։